Լուսանկարում փոքրիկ հայ տղան է, ով երկու տարի շարունակ միայնակ թապարել էր անապատներում, սնվել բույսերի արմատներով, խոտով, այն ամենով, ինչ կարողացել էր հայթայթել։ Երբ ամերիկացի միսիոներները փոքրիկին գտել էին, նա գրեթե վայրենացած էր, ինչի մասին խոսում էր նրա վարքը և ոչինչ չասող հայացքը։ Լուսանկարն արվել է Հալեպում 1920 կամ 21 թվականին։ Նկարի հեղինակը Հելեն Մարի Ջերարդն է, մերձավոր արևելքում ամերիկյան օգնության կոմիտեի աշխատակցուհին, հենց նա է հոգ տարել որբացած հայ մանկան մասին։ Ցեղասպանության տարիներին հազարավոր մանուկներ կորցրեցին ծնողներին ու հարազատներին։ Նրանցից ոմանք հրաշքով փրկվելով թուրքական յատաղանից հայտնվեցին լքված անմարտաբնակ վայրերում, անտառներում, անապատներում, քարայրներում, հեռու մարդկությունից ու քաղաքակրթությունից։ Անպաշտպան հոգածությունից ու խնամքից զուրկ փոքրիկները, հայտնվելով կենտանական միջավայրում, շատ դեպքերում իրենք էլ սկսեցին ընդօրինակել գազանների վարկը, միաժամանակ սկսեցին խուսափել մարդկանցից։ Ներում ես հայ, թուրքին մեկ հանցանք ներել նշանակում է երկու նորեր նարտունել։